Առաջին հարգելի հեռուստադիտողներ, եթերում առողջ Արցախ հեռուստանախագիծն է։ Միշտ երբ խոսում ենք երեխայի առողջ ապրելակերպի, այսինքն երեխան առողջ մեծացնելու մասին, մենք խոսում ենք հենց ծնված օրից նրա սննդակարգի, նրան պահելու, մեծացնելու, լողացնելու եւ այլնի մասին։ Կամ էլ որևէ պաթոլոգիա ենք ընտրում ու խոսում այդ մասին երեխաներին վերաբերող։ Բայց մենք ցավոք քիչ ենք արձարծում այն թեմաները, այն կարևորագույն թեմաները, որոնք վերաբերում են երեխայի ռեժիմին։ Իսկ երբ փոքրիկը ճիշտ մշակված գրագետ ռեժիմով է մեծանում, անպայմանորեն նա առողջ է մեծանում։ Այնպես որ այսօր խոսելու ենք այս թեմաների շուրջ, և ես զրույցի եմ այսօր հրավիրել բժիշկ մանկաբույժ Արփինե Հովակիմյանին, ողջունում եմ ձեզ բժշկուհի, և իհարկե մեր ծրագրի ակտիվիստ, առողջ ապրելակերպի ջատագով Անուշիկ Սաղոյանին, ողջունում եմ Անուշ դարձյալ ձեզ։ Բժշկուհի, կարծում եմ չեք երգի, որ ես ճիշտ եմ, երեխային ռեժիմով մեծացնելը դա հենց առողջության մեծ գրավականն է։ Այո, նախ բարև ձեզ, շնորհակալ եմ ելույթի համար և հրավերի համար։ Սկսեմ խոսել երեխայի օրվա ճիշտ ռեժիմի մասին, ասեմ, որ այն հիմքն է երեխայի առողջ աճի և զարգացման համար։ Ռեժիմ բառը ինքնին լատիներենից թարգմանաբար նշանակում է ղեկավարում, կառավարում, այսինքն օրվա ճիշտ ռեժիմի կազմակերպում, օրակարգի։ Երեխաները, այն երեխաները, որոնք հետևում են օրվա ճիշտ ռեժիմին, նրանց մոտ ձևավորվում է այնպիսի ճիշտ հատկանիշներ, ինչպիսիք են ինքնուրույնությունը, ինքնավստահությունը, և այն շատ կարևոր է նաև երեխայի ψυխոմոտոր զարգացման համար։ Ռեժիմ ասված իր մեջ ներառում է քնի օրվա մեջ որոշակի ժամերին ճիշտ քնի ռեժիմ, սնուցման ռեժիմ, զբոսանքի ռեժիմ, խաղերի եւ այլն։ Այսինքն այն ռեժիմը, որը երեխայի ծնվելու հենց նույն րոպեին ընտրում են բժշկուհին, այսինքն մանկաբույժը եւ ծնողը։ Այո, այո։ Այն շատ կարևոր է օրվա մեջ, ռեժիմին հետևելը շատ օգտակար է, քանի որ այն կարգավորում և հեշտացնում է օրվա մեջ որոշակի ժամերին ճիշտ հերթականությամբ տարբեր առօրյա գործողություններ իրականացնելը։ Կարող եմ սկսել սնուցման կամ քնի ռեժիմի մասին խոսելով։ Այո։ Ուրեմն կյանքի հենց առաջին օրերից ճիշտ ռեժիմի սահմանումը ճիշտ չէ, քանի որ երեխաները, նորածինները պետք է կերակրվեն ազատ ռեժիմով օրվա մեջ 10-ից 12 անգամ, պայմանավորված, քանի որ նրանք ելնելով երեխայի սնուցման պահանջից։ Այո, այո։ Եվ օրվա ցանկացած ժամին։ Երեխան կարող է նույնիսկ 20 րոպե, 1 30 րոպե, 1 ժամը 1 սովածանալ, և այդ դեպքում կախված ելնելով երեխայի պահանջից, մայրը պետք է կրծքով երեխային սնուցի։ Այնուհետև կյանքի արդեն երեխան մեծանալու զուգընթաց այդ ժամանակահատվածը փոխվում է։ Մեծանում։ Այո, 2.5 ամսականից սկսած արդեն կարելի է 6-ից 8 անգամ կերակրել, 3-ից 3.5 ժամը 1։ Այսինքն արդեն սկսում ենք ռեժիմ սահմանել։ Ինչ վերաբերվում է քնի ռեժիմին, նորածինները քնում են 16-ից 20 ժամ մոտավորապես, այնուհետև նույնպես տարիքին զուգընթաց այդ ժամանակահատվածը արդեն փոխվում է, քչանում է։ Այո։ Շատ կարևոր է նաև ցերեկային քունը, այո։ Ցերեկային քունը, ուրեմն, սահմանն է 1-ից 1 ժամից մինչև 4 ժամ, կախված երեխայի նաև տարիքից։ Այո։ 6 ամսականից մինչև 1 տարեկան երեխաները կարող են քնել օրվա ընթացքում ցերեկային քունը, նկատի ունեմ, 2-ից 3 անգամ, 1 տարեկանից 2.5 տարեկան երեխաները 1-ից 2 անգամ եւ այլն։ Այո։ Բայց ցանկացած երեխայի համար այդ ռեժիմը ինդիվիդուալ է։ Այո։ Բայց քանի որ ծնված օրից երեխան արդեն գիտի մայրը ինչ ռեժիմով է իրեն մեծացնում, մեծամասամբ իհարկե ասում է մայրը, որովհետև մեր առավել եւս հայկական միջավայրում դա մոր ուսերին է, նա կյանքում էլ ինքնըստինքյան ռեժիմով մարդ է դառնում, նրա ապրելակերպը ռեժիմի է վերածվում, որը ինքը արդեն հասուն տարիքում փոքրուց սկսած կիրառում է, ճիշտ եմ բժշկուհի։ Այո, այն ազդում է երեխայի հետագա ամբողջ կյանքի ճիշտ զարգացման վրա։
Այո, ուրեմն ճիշտ ռեժիմ սահմանելը դա պահանջ է այսօր, որպեսզի հետագայում այդ երեխան, երբ արդեն հասուն է, առողջ ապրելակերպ ունենա, էլի եմ ասում, հետևի փոքրուց եկած իր ռեժիմին եւ ըստ այդ մեր հաջորդաբար ինքն էլ իր մտած սերնդին այդ ձևով դաստիարակի ու մեծացնի, ճիշտ եմ ես։ Անուշիկ, խոսքը փոխանցենք ձեզ, ես գիտեմ, որ դուք եք շատ առողջ ապրելակերպի, կարգապահ ապրելակերպի պահանջներ, որոնք այսօր դրվում են ծնողի եւ երեխայի առջեւ, դուք էլ խստագույնս պահում եք, բայց այս համատեքստում նաեւ ունեք ձեր հետաքրքիր մտքերը եւ այլընտրանքային ռեժիմ եք առաջարկում։ Ես կուզենայի լսել եւ իհարկե հեռուստադիտողին էլ հետաքրքիր ձեր տեսակետը այս առումով։ Շնորհակալ եմ ձեզ, որ այս կարևոր թեման դուք բարձրաձայնում եք եւ հնարավորություն եք տալիս լսարանը օգուտ քաղելու մեր այս հաճելի զրույցից։ Առողջ ապրելու համար նաև մենք ունենք չերևացող մեր անատոմիան, որը պահանջում է եւս մոտեցում է պահանջում։ Օրինակ, ես կարող եմ օրինակներ բերել որպես մայր, որ երբ որ մայրը բացի ֆիզիկական հոգատարությունից երեխային ցուցաբերում է նաև գիտակցական մոտեցում, ոչ միայն զգացմունքով է մոտենում, այլ գիտակցորեն, նա արդեն իմանում է, որ բացի ֆիզիկական ստնունդից եւ ռեժիմներից գոյություն ունեն չերևացող մեկ այլ երևույթներ, որոնք սրտ կապված են այդ ֆիզիկականի հետ։ Օրինակ, խոսած բժշկային ռեժիմից, քնից եւ սննդակարգի, երբ որ մայրը գիտակից է լինում եւ ընդլայնված մտահորիզոն է ունենում, նա պատկերացում է ունենում, որ սնունդի տարբեր սնունդների խառնուրդը, մի քանի տեսակի սնունդներ հրամցնելը երեխային, նա խեղում է երեխայի առողջությունը։ Այստեղ արդեն եկեք տարբերակենք, երբ դուք խոսում եք արդեն բավականին տարիքով երեխաների մասին։ Պարզ է, որ մինչև ենթադրենք 3 գուցե եւ ավելի մայր կա, կերակրում է կրծքով դեռ երեխային։ Անուշիկը արդեն խոսում է, երբ արդեն երեխան մեզ հետ սեղան է նստում։ Ինձ թվում է այդ տարիքից վերցնենք խոսենք։ Դաստիարակություն ասելով մենք հասկանում ենք ճիշտ ժամանակին քնեսնելը, նայած ով ինչպես է դա պատկերացնում, ճիշտ ժամանակին կերցնելը, բայց չէ որ դա շատ քիչ, շատ նեղ է, դա միայն ապահովում է ֆիզիկական մարմնի գոյությունը, բայց ֆիզիկական մարմինը առանց հոգևորի դա չեն կարող ստանալ։ Հասկացա, այսինքն այդ ամենի կողքին լինի առողջ բանական խոսք մոր կողմից անընդհատ լսվող, լինի դա հայրենասիրական մտքեր, որոնք տրվում են երեխային ճիշտ դաստիարակում։ Քնից խոսեցիք, Անուշիկ, բժշկուհի, կուզենամ էլի խոսենք այդ մասին։ Ես անձամբ իմ շրջապատում շատ եմ տեսնում, երբ երիտասարդ մայրեր են 1-2 երեխայի հետ իրենց փոքր երեխաների, ովքեր անպայմանորեն գոնե ցերեկը մեկ անգամ պետք է քնեն, նրանք երեխայի քնի ժամին կարող են հյուր գնալ, կարող են մի հետաքրքիր տեղ գնալ, որը հաճելի է առաջնահերթ մորը, ոչ թե երեխային։ Ու երբ զգում ես դու հասուն մեծ երեխա ունեցող կինը, երբ արդեն տեսնում է, որ այդ երեխան քնելու նվնվոց ունի, արդեն ինքը նյարդային վիճակում է, երեխան գերհոգնած է, մոր փեշից կպած, բայց մայրը չի փորձում ընդհատել իր այդ ժամանցը եւ երեխային տանել, որպեսզի իր ժամին իր քունը ստանա, ձեր տեսակետը արդյոք ճիշտ է այդ վերաբերմունքը երեխաների նկատմամբ։ Իհարկե ոչ։ Այո։ Շատ կարևոր է քնի ճիշտ կազմակերպումը, ինչպես եւ գիշերային, եւ ցերեկային, ինչպես նշեցի ժամանակահատվածները, այն երեխաները, որոնք ունեն քնի խանգարումներ, թե ցերեկային, թե գիշերային, նրանք ժամանակի ընթացքում կարող են լինել ավելի նյարդային, ավելի ջուրագրգիռ, ավելի անկայուն, եւ ծնողները որոշ ժամանակ անց իրենք են զարմանում, ասում են, ինչու է մեր երեխան այդպիսին, բայց իրենք պետք է յետադարձ մի հատ նայեն իրենց սահմանած ռեժիմին, ձեր ասած, հա, եւ կարեւոր են այդ ռեժիմի կազմակերպումը, թե սննդային, թե քնի ռեժիմի։ Այո։ Ձեր օրինակով, Անուշի, կուզենամ, այ երկու արդեն հասուն երեխաներն են, դուք ինչպես եք քնի առումով եղել է, որ այ երեխայի քնի ժամն է, դուք ձեր ընկերուհիների հետ լինեք կամ հյուր գնաք, ես չեմ պատկերացնում, եթե այդ լավ մտքերն ունեք ու ճիշտ եք հասկանում առողջ բանականություն, լավ դաստիարակություն եւ այլն, արդյոք դուք դա արել եք։ Երբ իմ Անդրանիկ զավակը պատրաստվում էր դպրոց գնալու, պատրաստվում էինք այդ մեծ այո առողջանա,
իմ ներսում հարց առաջացավ. Ինչպես անեմ, որ նա շուտ ընկալի ուսուցչի տվածը, դասերը շուտ ըմբռնի, ինչպես անենք, որ առողջ, ինչպիսի առողջ մոտեցում ցույց տամ։ Բնությունից մայրը ունի հոգատարության որակները, բնությունը տալիս է, բայց արդեն մենք պետք է աշխատենք մեր մյուս որակի վրա, ընդլայնենք մեր գիտակցությունը, ինչպես ճիշտ որպեսզի տեղ հասնի, պահենք, զարգացնենք եւ այլը։ Եվ այդ հարցերը, երբ որ իմ մեջ առաջացան, հետևապես պատասխանները եկան անմիջապես, ես համացանցում դեռ 10 տարի առաջ, որոնեցի մանկավարժների մոտեցում այդ հարցին և մեծ ուրախությունից գտա։ Մանկավարժները և բժիշկները այդ համատեղ իրենց խորհրդակցության հետևանքով եկել էին այն եզրահանգման, որ դպրոց գնացող երեխաները պետք է 21-ից 22 ժամանակահատվածում պարկեն, քնեն, եթե ոչ պարկեն, երեկոյան ժամը 9-ից մինչև գոնե 10-ը, այո, քանի որ այդ ընթացքում նրանց մոտ արդեն գնում է հանգստի վիճակ, այո, հանգստի վիճակին անցնել, եւ շատ կարեւոր հորմոններ կա, որ արտադրվում են այդ ժամին, այո, եւ բացի դրանից մինչև քնեն անցնելը, ես կուզենամ նաեւ նշել, որ երեխայի հիշողությունը չպետք է ծանրաբեռնել, այո, այո, առավելևս այս տեխնիկայի զարգացման դանակ, այդ ուսումնասիրությունների հետևանքով ես նաեւ վերցրեցի այդ կարևոր գիտելիքները, որ հնարավորինս պետք է զերծ պահել բոլոր տեսակի ավելորդ հեռուստատեսի էկրանից այս կողմ թափանցող նյութերից, այո, այդ պահից սկսած ես անջատեցի մեր տան հեռուստացույցը լրիվությամբ գրեթե, որպեսզի հիշողությունը դատարկվի, որը գրավիչ է, գրավիչ է, հատկապես գովազդները ուղղակի խեղում են մեր ամբողջ եւ նյարդային համակարգը եւ ավելորդությամբ են լցնում մեր հիշողությունը։ Այնտեղ շատ կարևոր մի կտորի ես հանդիպեցի, որ երբ որ պատրաստվում է ծնողը երեխային դասի, քանի որ սեպտեմբերն է մոտիկանում, շատ կարևոր թեմա է, իհարկե լրացումը կլինի, դասերը սկսելուց առաջ մայրը պետք է աննկատ, երեխայի համար աննկատ տունը մի հատ համեմի դասական երաժշտությամբ, այո, դա ականջը սովորեցնի, նույնիսկ այնտեղ նշում են, որ պետք է անպայման Բախին լսել, որը իմ ինտելեկտի վրա է ազդում եւ այլն, այո, ես այդ միջոցառումները ձեռք առա անմիջապես, եւ քնի ռեժիմը հիշողություն դատարկ պահելն է, եւ քնի ռեժիմը երկար տարիներ մենք քնում էինք ժամը 21:00-ից մինչև 22:00 անց հատվածը, դա արդեն կուլտուրա էր ձևավորվել մեր ընտանիքում, եւ մենք ինչպիսի մեծ արդյունքներ արձանագրեցինք մեր կյանքում եւ դրանից օգուտ քաղեցինք, մինչև առ այսօր մենք դա դարձրել որթեգրել ենք, այո, հենց այդ մասին է ուզում ասել, այսինքն ձեր այդ 6-7 տարեկանից սկսած ամրացված ռեժիմը այսօր իր պատուգները տվել է։ Միանշանակ առավոտյան աշնանում են երեխաները սթափ, թարմ շատ, առանց ալարգոտության, ես պատկերացնում եմ, ու ինչ ոգևորությամբ են վազում դպրոց։ Խեղված զգացմունքներով, հոգնածությամբ խցանված, անհնար է յուրացնել դասերը, ինչքան ուզում ենք ստիպենք եւ այլ եւ այլ, հնարավոր չէ, բայց թարմ վիճակով, եթե նա առավոտյան ժամը 8-ին արթնանա, աչքերը մի հատ կբացի ու մեկ անգամ կարդալուց հետո անմիջապես նա հիշողության մեջ կնստի, բայց եթե երկար ժամեր ամբողջ գիշեր ինքը նստի սովորի, դա օգուտ չի տալու։ Կուզեմ ավելացնել, կուզեմ խորհուրդ տալ մեր սիրելի մայրիկներին, որ կազմակերպեն գիշերային քնի հետ կապված ռիտուալներ, այո, այն է երեկոյան ամեն օր նույն ժամանակաշրջանում երեխային քնեցնեն, ինչպես նշեց մեր մայրիկը, ժամը 9-ից։ Այսինքն երեխան կսովորի, որ արդեն իր քնելը, կարծում եմ արդեն քունը կտանի։ Ձևավորվում է պայմանական ռեֆլեքս եւ այո, երեխան արդեն քնում է, այդ ռիտուալների մեջ կարող են ներառել երեկոյան, օրինակ, կախված երեխայի իհարկե տարիքից, օրինակ օրորոցային երգելը կամ երաժշտություն լսելը կամ ընթերցանությունը, որը որ շատ կարևոր է։ Եվ իհարկե, ինչպես ասեցիք, բժշկական տեսանկյունից ավելացնեմ, որ առաջանում են երեկոյան ճիշտ ժամերին քնելու հետևանքով հորմոններ, արտադրվում են հորմոններ, որոնք ապահովում են հաջորդ օրվա համար երեխային, ապահովում են նրա առողջությունը, աշխուժությունը, ակտիվությունը, ինչպես նաև հիշողությունն է լինում, ճիշտ զարգացում։ Այո, այո, երեխայի հասակը, երբ որ մայրը զարգացած է լինում,
ունենում է լայն գիտակցություն, նա նման է այն այգեպանին, որը անընդհատ իր հողը հղկելով է զբաղվա, հղկեցնում է, մշակում է, պարտացնում է։ Այսինքն, իմ որ շատ կարևոր է մոր կրթամակարդակը, ինչ Աստյանի վրա է այս պարագայում։ Ես կուզենամ, հարգելի իմ զրուցակիցներ, մի երևույթի մասին էլ խոսենք, որը էլի ես նկատել եմ ու շատ զարմացած եմ, ինչպես կարելի է, ճիշտ է, այս կորոնավիրուսի օրերին սահմանափակել են այդ մեծ մարդաշատ միջոցառումները, մեկ-մեկ մտածում եմ, որ այս COVID-ը վնասեց ամբողջ աշխարհին, բայց նաև լավ նորություններ բերեց։ Օրինակ մեր առումով, որ հայկական միջավայրում էլի սիրում են մեծ, ճոխ, 300 եւ ավելի մարդուց բաղկացած միջոցառումներ։ Եվ այսքանը ինչի եմ շեշտում, փոքրիկներին, երեխաներին, ծնողները տանում են իրենց հետ պարտավորված, գուցե մեկը չունի որևէ մեկը, որ երեխային խնամի, բայց կան եւ ծնողներ, որ կարծում են, որ դա երեխայի տեղն է, հենց երեխան պիտի գնա, զվարթանա, աշխուժանա։ Տանում են այդ աղմկոտ, բարձր երաժշտության ներքո սրահներում երեխաները 6 եւ ավելի ժամ լինում են այդ միջավայրում։ Ես տեսնում եմ երեխաները, որքան են հոգնած, էլի կարճում են մոր փեշերից, զգում ես, որ նրանք տուն են ուզում, իրենց անկողինն են ուզում, բայց մայրն ու հայրը ստիպում են, որ երեխան մնա մինչև վերջ, մինչև իրենք այդ միջոցառման տորթը չհամտեսեն, չեն հրաժեշտ այդ սրահին։ Նկատել եք էլի բուժկույ, այդտեղ էլ է խախտվում երեխայի ռեժիմը, գումարած, ինձ թվում է այդ բարձր, այդ երաժշտությունը, այդ պարը, ճիչը, ամեն ինչ ազդում է երեխային։ Իհարկե, եւ աղմուկը, եւ այդ լույսերը, ամեն ինչը խախտում է, այո, այդ օրվա ռեժիմը փոխվում է եւ երեխան, ոնց որ նշեցի, արդեն հաջորդ օրը կարող է լինել շատ անկայուն, շատ նյարդային։ Խորհուրդ կտամ, օրինակ, եթե ծնողները պետք է գնան ինչ-որ միջոցառման, թույլ տան, որ տատիկ պապիկները ինչ-որ ժամանակահատվածում արդեն երեխաներին տանեն տուն եւ ճիշտ ժամին քնացնեն, կերակրեն։ Այսինքն, եթե օրինակ 6-ին հրավերն է, կարող են մինչեւ 9 երեխաներն էլ իրոք վայելեն, գուցե հաճելի է, լավ է, բայց երբ քնի ժամն է, էլի հանգում ենք այն կետին, որ երբ քնի ժամն է, երեխան պետք է իր անկողինը մտնի ու խաղաղ քուն մտնի, ճիշտ է։ Այս առումով ձեր տեսակետը, Անուշի, կարծում եմ էլի նույն ձևով եք միշտ վերաբերվել։ Այդ ձեր ասած կտորը շատ կարևոր է, որ դուք ասացիք։ Եթե մայրը գիտակից է, նա միանշանակ գիտի, որ երաշխիությունը նույնպես ունդ է, աղմուկը խլացնում է, խցանում է մեր զգացմունքները, եւ ոչ միայն երեխան, երեխանեն ավելի, քանի որ նրանք դատարկ անոթներ են, մենք ինչով լծրեցինք, նրանք դրանով էլ լծվում են։ Այո։ Երաշտությունը, այդ բազմազան ուտելիքները, որ չի կարելի, չի կարելի։ Ճիշտ է, ես մոռացա, որ այդ օրը երեխաները ինչ խառնուրդներ ու ինչ ոչ իրենց ստամոքսին հարիր ուտելիքներ են ուտում, ճիշտ է։ Այո։ Եւ շատ երեխաներ այդ միջոցառումներից հետո աղեստամոքսային տրակտի խնդիրներ են ունենում։ Տարական բանն է, որ մսից հետո անմիջապես չի կարելի ոչ միրգ ուտել եւ ոչ էլ քաղցրեղն ընդունել։ Դա գիտի խելացի մայրի կարծիքը։ Միանշանակ, դա ամբողջ խնդիրն է, որ մայրը պետք է պատրաստ լինի, գիտակից պետք է լինի, ուշադրություն դարձնի ամեն ինչի, դաստիարակության մեջ առողջ մարդ ձևավորման հարցը մանդրունքներ չկան։ Հենց այդ մանդրունքներն են, որ իրանք բերում են մեծ հետևանքների։ Ես միշտ ուզում եմ սրա վրա մենք ուշադրություն դարձնենք, որ պատրաստենք մեր երեխա, մեր ապագա մայրերին, տանք այդ չերևացող գիտելիքը, որը շատ ավելի կարևոր է, քան ֆիզիկականը։ Տարական բան պետք է իմանա, որ սնունդը, միսը, մսի հետ չպետք է լինեն մրգեր։ Միրգը դատարկ ստամոքսի կերակուր է։ Տորթը, նխվածները, զանազան, որ մենք խառնում ենք, դրանք լրիվությամբ խեղում են մեր առողջությունը։ Հաջորդ օրը մենք արտանում ենք ոչ միայն երեխաները, նաև մեծերը գլխացավով արդեն, ճմրծված ինչ-որ մի վիճակով, հոգնած, տխուր դեմքով, տխրություն է գալի աներևույթ, հա, այդտեղից գալիս արդեն անառողջ հարաբերություններ, մի տխուր բառը ամբողջությամբ է, որ սկզբի հետ կապ ունի։ Միանշանակ բոլորը դա գիտակցության բարձի թողի վիճակի հետևանքով է այդքանը կատարվում եւ լինում։ Այսօր բժիշկներն էլ, հոգեբաններն էլ, մասնագետներն էլ տարբեր խոսում են, որ ճիշտ է, որ երեխան բոլորի պես սեղանին մոտ լինի այդ ճաշի ժամին ու ինքն էլ սնվի ընդհանուր սեղանից, իհարկե իր սննդակարգով, բայց մայրը նստած է գրկում երեխան ու իրենք ուտում են միապսեից։
էդ էլ կա մեր միջավայրում շատ, որը ես էլի սխալ եմ համարում։ Քանի որ նշեցի 1 տարեկանից պետք է ընդհանուր սեղան մտածվի, երեխան այդ տարիքում արդեն պետք է ունենա իր առանձին սպասքը, իր առանձին տեղը։ Այո, այո, ոչ թե մոր գրկում։ Այո, մոր գրկում երեխան սեղանին մի ափսեից իրավունք չունի օգտվել։ Ոչ թե հիգենայի հարց է, այլ երևի դարձյալ դաստիարակության։ Նաև հիգենայի հարց է, երեխան 1 տարեկանից սկսած արդեն անցնում է ընդհանուր սեղանին, նրա մոտ ձևավորվում է, որ նա արդեն ինքնուրույն անձ է, ունի իր ափսեն, ինքնուրույն պետք է գթալով ինքը վերցնի, ոչ թե ծնողը վերցնի, ինքը կերակրի։ Այո, որպեսզի արդեն իր շարժողական մոտոր, այո, խոսքը, նաև մոտոր շարժումները, ամեն ինչ այդ տարիքից սկսած քիչ-քիչ, այո, զարգանում են։ Դա ամեն ինչ նշանակություն ունի եւ շատ կարեւոր է։ Նման զրույցների ընթացքում միշտ էլ վերջում ամփոփելով ասում են, որ եթե անգամ մեր այս քննարկումից հետո 1-2 հոգի զգաստանան ու վերանայեն իրենց մտքերը, իրենց վերաբերմունքը իրենց երեխաների հանդեպ, ապա մենք, այսինքն, հաջողության հասել ենք։ Համաձայն եք։ Ես կուզենամ մի փոքրիկ ավելացում անեմ։ Երեխաները դաստիարակվում են ոչ թե ականջներով, այլ աչքերով։ Այս նրբությունը ընդունելով, մայրերը պետք է առաջինը հսկողություն սահմանեն իրենց անձին, առաջինը։ Երեխա ունեցող կինը իրավունք չունի իրեն մատնելու, ուղղակի ինչ-որ մի անփույթ վիճակում լինի, այսպես ասեմ։ Պետք է ամեն իր ժամը, րոպեն գիտակցված լինի, որ իր օրինակը, իր վարքը, վարքագիծը օրինակ է հանդիսանում, երեխաները աչքով են վերցնում։ Մենք որքան միանշանակ, մենք որքան նրան պահանջենք, որ շուտ պարկի քնի, ճիշտ գեր, ժամանակին լվացվի նոր մոտիկաց սեղանին, բայց երբ որ երեխան չի տեսնում օրինակը, առաջին դաստիարակը համարվում է մայրը։ Ես ուղղակի խնդրանքի կարգով դիմում եմ մեր լսարանին, որ մայրերը առաջին իրենց թող շատ սիրեն, հոգ տանեն իրենց մասին, իրենց նյարդերը առողջ պահեն, որ նրանք կարողանան առողջ մոտիկանան երեխային։ Երբ որ մայրը երեխայի բարձրաձայնելով է խոսում, միշտ հրամայողական պահանջողի դերում, այդ երեխան չի կարող երբեք եւ լսի եւ առողջ լինի։ Ձեզ շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը։ Ես չեմ կասկածում, շատ կարեւոր թեմա արձարծեցինք եւ ամփոփելով մեր այսօրվա զրույցը, իհարկե խոսքս հղեմ բոլորին, առավել եւս արցախցի մայրերին։ Լսեք այս խորհուրդները, ձեզ խորհուրդ են տալիս մանկաբույժը, ձեզ խորհուրդ է տալիս բանիմաց մայրը, ով այդ կանոններով է դաստիարակել իր երեխաներին, ձեզ խորհուրդ եմ տալիս նաեւ ես, ով եւս այդ դաստիարակության արդյունքում չի ամաչում իր երեխայի ապրելակերպի ու նրա վարվեցողության համար, այնպես որ այս ամբողջի արդյունքում Արցախում մենք կունենանք միայն ու միայն ամենակարևորը՝ առողջ, դաստիարակված եւ պետությանը արժանի հետնորդներ։ Առողջ ապրեք։